Պյոտր Անտոնի Սվիտալսկի, Լեհ դիվանագետ, պատմական գիտությունների դոկտոր, Լեհաստանի նախկին փոխարտգործնախարար, 2005-ից 2010 թվականներին դեսպանի կարգում Լեհաստանի մշտական ներկայացուցիչը Եվրոպայի խորհրդում։ Պյոտր Սվիտալսկին ստանձնեց Հայաստանում Եվրոպական միության դեսպանի պաշտոնը 2015 թվականի սեպտեմբերին։ Հայաստանում նրա աշխատանքային գործունեության սկիզբը իրադարձային առումով հետաքրքիր էր։ Մեկնարկեցին ու ավարտվեցին Եվրոպական միության և Հայաստանի միջև իրավական նոր տղտի շուրջ բանակցությունները։ 2017 թվականի մարտին Հայաստանի Հանրապետությունը և Եվրոպական միությունը նախաստորագրեցին համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագիրը, որն այնուհետև ստորագրվեց 2017 թվականի նոյեմբերի 24-ին Արևելյան գործընկերության Բրյուսելյան գագաթնաժողովի շրջանակում։ Այս սեպտեմբերին ԵՄ դեսպանի դիվանագիտական առաքելությունը Հայաստանում մոտենում է ավարտին։ Վերջին 4 տարվա ընթացքում Եվրոպան այսօրը լուսաբանել է ԵՄ դեսպանի բոլոր պաշտոնական այցերը, բարձրաստիճան հանդիպումները, մարզային այցելությունները, սպորտային և մշակութային միջոցառումները։ Այս անգամ մեր զրույցը դեսպանի հետ առավել բազմակողմանի էր ու պակաս քաղաքական։ I am a person who likes to think outside of the box. Ես մարդ եմ, որը մտածում է կաղապարներից դուրս։ Ես սիրում եմ մարդկանց, ովքեր սիրում են կոտրել կարծրատիպերը, ուզում են նոր կաղապարներ ներկայացնել, սովորական բաներն այլ կերպ անել։ Հավատում եմ, որ ես նույնպես այդպիսին եմ։ Սովորական բաներն անում եմ նոր ձևով ու նոր ոճով։ Մասնագիտական տեսանկյունից իմ ամենամեծ ձեռքբերումը հանրային դիվանագիտությունն է։ Ես կարողացել եմ սերտ կապեր հաստատել Հայաստանի հասարակության հետ։ Հասարակությունն ինձ լավ է հասկացել, իմ հանրային ելույթները եղել են ընկալելի։ Հավատում եմ, որ իմ և մեր թիմի ջանքերի շնորհիվ ԵՄ-ն հիմա Հայաստանում ավելի տեսանելի է։ Մարդիկ գիտեն մեր գործողությունների մասին։ Եվրոպական միությունը դրական ասոցիացիաներ է առաջացնում մարդկանց մոտ։ Հավատում եմ, որ իմ ու իմ թիմի աշխատանքը հաջողված է եղել, ու ես հպարտանում եմ այդ արդյունքով։ Դժվար է հիշել մի իրադարձություն կամ փաստ, որը ես ընկալում եմ որպես ձախողում։ Ես հավատում եմ, որ շատ բաներ ավելի լավ կարելի էր անել։ Կուզեի, որ Հայաստանում զարգացման ուղղված աջակցությունն ավելի արդյունավետ ու մարդկանց համար ավելի օգտակար լիներ։ Ինչ խոսք, ԵՄ-ն առաջընթաց է գրանցել այս ուղղությամբ, բայց հավատում եմ, որ աշխատելու տեղ կա։ Ես ավելի պահանջկոտ եմ ինքս իմ, քան իմ գործընկերների հանդեպ։ Մենք պետք է պահանջկոտ լինենք, քանի որ կարևոր գործ ենք անում, ինչպես ԵՄ-ի, այնպես էլ Հայաստանի համար։ Ես շեշտը չեմ դնում պաշտոնական կարգ ու կանոնի վրա, չեմ ուզում, որ իմ թիմի անդամները ճնշումը զգան, մտածեն, որ իրենց մոնիթորինգի եմ ենթարկում։ Միկրոմենեջմենտն իմ ոճը չէ, ես մարդկանց համար ստեղծում եմ աշխատանքի ապահով տարածք։ Չեմ հիշում դեպք, որ սկզբունքներս մոռացած լինեմ։ Միշտ ցանկացել եմ չփոխվել ու իմ երիտասարդ գործընկերներին խորհուրդ եմ տալիս. Մնացեք այնպիսին, ինչպիսին որ կաք։ Երբեմն այդ սկզբունքը վնաս է տալիս կարիերայում, բայց այն բավարարվածության զգացում է տալիս։ Ես ինձ համարում եմ ինքնաբավ դիվանագետ։ Ես տարբեր կարևոր պաշտոններ եմ զբաղեցրել, բայց երբեք չեմ զգացել, որ պետք է խախտեմ իմ ներքին սկզբունքները։ Ես նայում եմ հայելու մեջ միայն սափրվելիս։ Ես ինձ վերլուծելու ժամանակ չունեմ։ Չունեմ նաև հետ նայելու և իրադարձություններն ամփոփելու սովորություն։ Միշտ փորձում եմ առաջ նայել, չնայած մի քանի տարուց թոշակ եմ անցնելու։ Կարծում եմ, կյանքում ամենակարևորը ներդաշնակությունն է, սեփական տեղը գտնելն ու գտնել մարդկանց, ում հետ քեզ լավ կզգաս, անել բաներ, որոնք քեզ դուր են գալիս։ Կարծում եմ, որ այդ առումով ես հաջողակ եմ։ Սիրում եմ իմ մասնագիտությունը ու երբեք չեմ մտածել այն փոխելու մասին։ Հասել եմ նաև իմ անձնական նպատակներին։ Ունեմ գեղեցիկ ընտանիք, միակ բաց թողումը գուցե թորնիկներն են։ Առաջիկա տարիներին դա կլինի մեր ընտանիքի առաջնահերթությունը։ Կարծում եմ, Հայաստանում իմ առաքելությունը կարող է հաջողված համարվել։ Ես վայելել եմ այն։ Ես երբեք չէի զբաղվել երկկողմանի դիվանագիտությամբ և պարզվեց, որ այն կարող է բավարարվածության մեծ զգացողություն առաջացնել։ Ես հավատում եմ, որ ազդեցություն եմ ունեցել Եվրոպական միության, Հայաստանում իրականացվող աշխատանքի, ԵՄ Հայաստան հարաբերությունների վրա։ Մեր հարաբերություններն այժմ այլ որակ ունեն և այլ փուլում են։ Ես հետևում եմ այլ մարդկանց խորհուրդներին։ Տարիների ընթացքում ավելի բաց եմ դարձել այլ մարդկանց տեսակետների հանդեպ ու ավելի հեշտությամբ եմ փոխում սեփական տեսակետներս։ Չեմ հավատում, որ տեսակետ փոխելը առաջ է բերում անլիարժեքության բարդույթ։ Այս 4 տարիների ընթացքում իմ գործընկերները հաճախ են ստիպել ինձ փոխել տեսակետս։ Իրական դիվանագետը միշտ պետք է խուսափի ոչ ասելուց։ Որպես մարդ ես ԱՅՈ-ի կողմնակից եմ։ Գուցե դա իմ թուլությունն է միշտ լինել դրական, անկախ հարցից։
Իմ կարիերայում բարդ պահեր եղել են, քանի որ ես չէի ուզում փոխել իմ տեսակը։ Առնվազն երկու անգամ մտածել եմ աշխատանքս այս ոլորտում շարունակելու կամ այլ ընտրանք փնտրելու մասին, չնայած կարծում եմ, որ դիվանագիտությունն ինձ համար է։ Ամեն մասնագիտությունում էլ բարդ պահեր լինում են ու լինում են մարդիկ, ովքեր ուզում են քեզ դուրս մղել։ Եթե փոխեի մասնագիտությունս, գուցե հանդես գայի ստենդափ ժանրում։ Ես ինտելեկտուալ ստենդափներ եմ անում, քանի որ սիրում եմ հանդիպել մարդկանց, հատկապես երիտասարդների հետ։ Իմ ելույթները ես դասախոսություն չեմ անվանում, այլ ինտելեկտուալ ստենդափներ։ Լավ դիվանագետի իմ բանաձևը շատ պարզ է։ Այն հիմնականում անհատականության մասին է։ Դիվանագետի հաջողության 60%-ը բաժին է ընկնում անհատականությանը։ Դիվանագետը պետք է ունենա բաց աշխարհընկալում, լինի հետաքրքրասեր, փնտրի նոր ինֆորմացիա, հանդիպի նոր մարդկանց, խոսի նրանց հետ ու լինի հետաքրքիր զրուցակից։ Մյուս երկու բաղադրիչները տեխնիկական կարողություններն են՝ ելույթ ունենալ հասարակության առջև ու լավ գրել և տիրապետել դիվանագիտական հմտություններին, ներառյալ մենեջմենթի կարողությունները։ Դիվանագիտության երրորդ բաղադրիչը գիտելիքն է։ Կարծում եմ, որ խորհուրդներ տալու համար արդեն ուշ է։ Ես չեմ սիրում, երբ դիվանագետները պահում են լավագույն խորհուրդը և ասում են իրենց վերլուծությունները առաքելության ավարտին։ Չեմ կարծում, որ դա ճիշտ քայլ է։ Ես փորձել եմ իմ ուղերձները հղել իմ առաքելության ընթացքում։ What I like in Armenia, definitely the people. Ես սիրում եմ Հայաստանում ապրող մարդկանց, նրանք շատ հյուրասեր են ու ժպտեր ես, ես երբեք տհաճ հանդիպում չեմ ունեցել տեղացիների հետ, ինձ միշտ դիմավորել են ժպիտով ու շատ սիրալիր, ես միշտ կհիշեմ այս վերաբերմունքը, այս փաստը Հայաստանը յուրահատուկ է դարձնում։ Ինչ չեմ սիրում? Չեմ սիրում ճանապարհներին թափված աղբը, որը այնքան շատ է, ինչ որ բան պետք է անել երկիրը մաքրելու համար։ To clean the beautiful country. Yes.